Բարև աղջիկներ ջան, հիմա ես ցույց կտամ, թե հայտարարությունները որտեղ են դնում, հետո որտեղ են նայում պլյուսները և ինչպես ենք պատասխանում մեր հայտարարության պլյուսներին։ Ահա, մտնում ենք մեր գրուպաները, որ արդեն ընդունել ենք գրուպաները, գրուպի բաժնում, 3 գծիկն ենք մտնում, հետո գրուպի բաժնում, այստեղ դնում ենք մեր հայտարարություն, ваши группы, մտնում ենք այդտեղ եւ մեր գրուպաները բերում է, այսպես ինչքան ընդունել ենք բերում է ու աշխատում ենք ամեն օր գրուպաները ընդունենք մեր գրուպաներում, ուրեմն դնում ենք Արնեմ ծախեմում, մտնում ենք Արնեմ ծախեմ եւ տեսնում ենք ուճասնիկների թիվը շատ է, դնում ենք Absurdinian, մտնում ենք Absurdinian եւ այստեղ ֆոտոն ենք մտնում, տեղադրում ենք մեր ֆոտոն, մեր ֆոտոներից ենք տեղադրում, ըհը, դալի, դնում ենք նաև մեր հայտարարությունը, հայտարարությունն ենք դնում, հայտարարությունում մենք գրում ենք, օրինակ այսպես, արդեն պատրաստի ես ունեմ եւ տեղադրում եմ, դուք նույնպես կարող եք պատրաստի պահել ձեզ մոտ, որպեսզի այլ ժամանակ չկորի այն գրելու եւ սախրանի ծանելու համար, ապուբլիկավաց, դնում ենք եւ ապուբլիկավաց, արեցինք, այսպես անում ենք 10-ից 20 հայտարարություն, 3 ժամը 1 եւ անելուց հետո նայում ենք մեր զանգակում, և մեր զանգակում տեսնում ենք քանի պլյուս ունենք, օրինակ մտնում ենք մեր հայտարարությունները, նայում ենք այս կանաչ ու սպիտակ SMS-ի նշանը և այստեղից պարզ է դառնում մեր հայտարարությունը, պլյուս են դրել թե ինչ, այսպես եթե պլյուս են դրած լինում, մենք իրենց պատասխանում ենք, հիմա ես իմ պատասխաններից գտնեմ, որպիսի ցույց տամ, խնդրում եմ մեկնաբանեք, կամ գրում են խնդրում եմ մեկնաբանեք, ուրեմն հրավիճ ենք տալիս իրենց եւ ատվեցից ենք անում, ատվեցից ին սխում են եւ գրում ենք, որ ձեզ կպատասխանենք անձնական նամակով, հետո մտնում ենք իր էջը, իր էջում իրեն դրուզիա ենք ընդունում, ատմեցից զապրոս և նապիսած, մտնում ենք SMS-ի տեղը և գրում ենք իրեն այն ինչ որ պետք է գրենք, այսքանը, և սպասում ենք պատասխանին, այսքանը։